Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Որ մուտքից է փախուստ տանում, միա դիմացեք։ Փախուստ տալու մուտքը մեջտեղն է։ Դրա համար է ոստիկանները այսպես փակել։ Մեր երկրում չեն թողնում քայլենք։ Շատ լավ, բա որ կողմով է փախուստ տալու։ Շատ լավ, շատ լավ։ Ուրեմն լավ, հասկացանք։ Խաղաղ մնացեք, հանգիստ հեղումների, շատ հանգիստ։ Ես մուտքից են միս կողմից էլ ակում, են միս կողմից էլ հնարավորությունը, չէ փախուստ տալու։ Դե տակով է բսկալով։ Ne yapıyorsun?